հինգ շքեր ամենագնաց, երկու բնակարան Երևանում, հաջող ակ, պտտիրան սահմանապակ, կտա տարբեր մրցանակ։ Մարդավարի ես որ խոսենք Աշոտ Բլեյանի հետ, բարև ձեզ։ Եվ այսօրվանից իմ ծնունդն է։ Այսօրվանից ձեր ծնունդն է։ Ինձ ասում են, որ արդեն 65 տարեկան ես, վերջ։ Իշխանության խնդիրն է այդպեսին։ Ես ուտեմ, հա։ Հա, վերջապես գերեք, հետո չասեմ։ Հա, կանչել Բլեյանին սահքերով։ Մենք չենք կարողանա մեր հեղինակային իրավունքը պաշտպանել։ Այդ դա մի քիչ դժվարանում եմ ասենք պատասխանը, միգուցե անձնական ճշտամանքն է, միգուցե ինչ կա։ Դուք ուղղակի անհարմար եք երևի թե իրենց համար ինչ որ հարցով։ Փոխվեն։ Թող հարմարվեն իշխանությունը։ Չէ։ Ես եթե չեմ փոխվում, թող բանն անեն, չաշխատեն։ Տարապետ գույնն է, որ Ստանիսլավսկուն ասենք, ասեն 65 տարեկան գնա ռաբերի, մխատում ուրիշ դիրեկտոր են դնում։ Ես մարդ եմ, ով չի կարող ենթակա լինի անձին։ Ուղղակի այդ տարբերությունը ձեր նկատմամբ, ասենք, տենց ոնց որ չգիտեմ, չէ կլասի, ինչ որ մնա դելավ դե ամենը։ Թիվ 1 թեմայա դարձել կրթա համալիրը նշանակում է ինքը երևույթ է։ Սակայն ես բարձր ժողովրդի առողջություն։ Աստված է ձեզ։